And 52 days from now, we're going to win Nevada. And we're going to win 4 more years in the White House. And then after that, we'll negotiate, right? Because we're probably, based on the way we were treated, we're probably entitled to another 4 after that. Նախագահ Դոնալդ Թրամփն առաջարկել է մահապատիժ սահմանել ոստիկանների սպանության համար։ Նեվադայում կայացած ելույթում նա հայտարարել է, թե դեմոկրատական կուսակցության թեկնածու Ջո Բայդենը խաղաղություն է ցանկանում ներքին ահաբեկիչների հետ, իսկ իմ ծրագիրը տեղական ահաբեկիչներին կալանավորելն է։ Եթե հաղթի Բայդենը, կհաղթի մաֆիան, հայտարարել է նախագահը։ Նրա կարծիքով այն մարդկանց, ովքեր սպանում են ամերիկացի ոստիկաններին, պետք է մահապատժի ենթարկել։ Այսպես Թրամփը օրինակ է բերել ոստիկանության 2 աշխատակիցների վրա անհայտ անձի կողմից հարձակումը։ Նախագահը հայտարարել է, որ դա կարող էր անել միայն կենդանին։ Այդ ֆոնին Թրամփը որոշել է ստորագրել գործադիր հրամանագիր, որի նպատակը կլինի ոստիկանության բարեփոխումը։ Այն նպատակաուղված կլինի ոստիկանության դեպարտամենտներին դրդել ուժի կիրառման ոլորտում ժամանակակից ստանդարտների կիրառումը։ Թրամփը նաև այն կարծիքին է, որ նախորդ դեմոկրատ Բարակ Օբաման անարժանիորեն է ստացել խաղաղության Նոբելյան մրցանակը։ Հիշում եք մեր մեծ նախագահին, այո, Բարակ Հուսեին Օբամային։ Նա այն մրցանակը ստացավ անմիջապես պաշտոնը ստանձնելուց հետո։ Նրան հարցրել են. «Ինչու դուք այն ստացաք, իսկ նա չկարողացավ դա բացատրել»։ Հիշում եք։ Իսկ հետո Ջո Բայդենն ասաց. «Իսկ ինձ»։ Իսկ նրան պատասխանեցին. «Ով է նա գրողը տանի և իսկ ինչ է նա արել»։ Օբաման այն ոչ արժանիորեն է ստացել», ասել է Թրամփը։ Դրա հետ մեկտեղ Թրամփը հիշեցրեց, որ իրեն օրերս 2 անգամ այդ մրցանակին են առաջադրել արաբա-իսրայելական և կոսովո-սերբական հակամարտությունների կարգավորման ջանքերի համար, բայց fake լրատվամիջոցներն այդ մասին չեն հաղորդել, ասել է նախագահը։ Հիշեցնենք, որ Օբաման մրցանակը ստացել էր միջազգային դիվանագիտության ամրապնդման ուղղված ջանքերի համար ձևակերպմամբ։ Ի դեպ, նախագահ Թրամփին քննադատել են Նևադայի հանդիպման համար, ըստ դեմոկրատների, հավաքի մասնակիցները չեն պահպանել ֆիզիկական հեռավորությունն ու վարակի դեմ պայքարի միջոցները։